Այսօր մեր հյուրն է կոմունիստական կուսակցության քարտուղա Ռուբեն Թովմասյանը։ Շնորհակալություն, անկեր Թովմասյան, մեր հաղորդումը մասնակցելու համար։ Դուք հիշում եք Վլադիմիր Իլիչին, դա իրոք որ արժանի է։ Մենք ձեզ ենք հիշում, ձեր հետ կապված բոլոր տոները։ Ես էլ նրա, չգիտեմ, որ երրորդ աշակերտն եմ։ Այսօր ինչպես եք նշել ձեր առաջնորդի ծննդյան օրը, նշել եք, շարունակում են նշել։ Այո, նախ ես ուզում եմ ասեմ, որ Լենինը այնպիսի անձնավորություն էր, որը մեծ հետ թողեց մարդկության պատմության մեջ, և այդ պատմությունը մինչև որս շարունակվում է, բավական է նշել, որ աշխարհի բնակության 40%-ը աշխատում ու ապրում է այդ գաղափարախոսության, սոցիալիստական գաղափարախոսության ազդեցության տակ, սոցիալիստական երկրները։ Մենք ինչպես ենք նշում, դու գիտեք, որ Հայաստանում կա երկու մի կիսանդրի Էջմիածնի շրջանի Լեռնամերձ գյուղում, և մի հատ մեծ արձան, իսկական արձան, այնպիսին ինչպիսին Հանրապետության հրապարակում էր դրած, որը վանդալիզմի հետևանքով հանեցիր, իսկ դա պատկանում էր աշխարհահռչակ Մերկուրովի գործներ, այդ արձանը դրված է Վայկի շրջանի Արին գյուղում, որտեղ որ մարդիկ ամեն ծննդյան, մահվան օրը և նրան նվիրված բոլոր հարցերում այցելում են այդ արձանին և ծաղիկներ են դնում, խոսում են, հիշում են։ Համամիտ չեք, որ արձանը չպետք է լինի Հանրապետության հրապարակում, գուցե այլտեղ դնեն։ Գիտեք ինչ, ես համաձայն չեմ, ինչու համաձայն չեմ, որովհետև արդեն 20 տարի է հանված է այդ արձանը, իսկ հրապարակը այդպես դատարկ մնացել է։ Եթե համվեր և դրա փոխարեն մի քիչ ճարտարապետական խելք ունենային և նրա փոխարեն ուրիշ բան դնեին, կասենք, որ գաղափարախոսությունը փոխվել է, դրա փոխարեն այս ինչ բանն է դրվում, իսկ ինչ նպատակ ուներ այդ արձանը հանել, և ոչ միայն Լենինի, բանվորի արձանը ինչի հանվեց, վանդալիզմը դրված էր այդ սկզբների, և այդ վանդալիզմի հետևանքով նաև Լենինի, բանվորի և մյուս կոմունիստական աշխատող կամ առաջնորդներ չէ կարծում, որ եթե կոմունիստները ավելի պահանջատեր ակտիվ լինեն, այդ արձանը ինչ-որտեղ կտեղադրվեր, ամեն ինչ արել եք դրա համար, որ ամեն ինչ արված է դրա համար, ամեն ինչ արված է, ինձ բացատրում են, որ փնտրում են տեղ, որտեղ կհավաքեն ամբողջ համված արձանները և կստեղծի այդպիսի պատմական մի անկյուն, որտեղ կլինեն համված արձանները, բայց ես կարծում եմ, որ դա երբեք չի լինի, որովհետև կրկնում եմ, նախ պետք է մտածեին այդ տեղը գտնեին, հանեին ու տեղափոխեին, և ոչ թե կրկնում եմ հանել, և հետո թե ինչ կլինի, չգիտեմ, սա է բանը։ Այ ես նորից եմ ասում, ես չգիտեմ, որքանով հնարավոր է մեր օպերատորը կարող է ցույց տալ, թե չէ, սա, բայց տեսեք, թե ինչպիսի արձան է, որը դրված է Արին գյուղում, և մենք ինչպես ենք կազմակերպում այդ օրերին։ Ահա մեր Պիոններյան, որը միշտ Էջմիածնի շրջանում հավաքվում է, և այլ երկրում։ Այս նկարը երբ է արված? Այս նկարը արված է… Ամենափոքրիկ կոմունիստը քան տարեկան է, լա, պիոներ ասենք։ Պիոներական տարիքի է, իսկ մեր մոտ կուսակցություն ընդունելության համար սկսվում է 18 տարեկանից։ Այս սա վերջի լուսանկարներից մեկն է, վերջի լուսանկարն է ավելի ճիշտ, որ արվել է։ Այնպես որ Լենինը երբեք չի մոռացի մարդկության պատմությունից, նա ստեղծեց մի պետություն, ՍՍՀՄ-ը, որը որ աշխարհի ամենահզոր և ամենամեծ պետությունն է։ Լենինը ստեղծեց ամենագլխավոր այդ գաղափարախոսությունը, ջարջախվեց կապիտալիզմը և ստեղծեց բանվորագյուղացիական մի հիանալի պետություն, որը որ ղեկավարեց բավականին երկար տարիներ, չնայած կրկնում են, որ այդ գաղափարախոսությունը դեռևս 1848 թվականից հետապնդման մեջ է մինչև այսօր։ Այ անընդհատ մեր երկրում խոսում է աղքատությունից, ծանր վիճակից, ինչն է պատճառը, որ խոսելով հանդերձ կոմունիստական կուսակցության շարքերը չի համալրվում բոլոր դեպքերում։ Կոմունիստական կուսակցության շարքերը համալրվում են, համալրվում են, բայց բավականին դանդաղ են, ես չեմ թաքցնում, բավականին դանդաղ, որովհետև մարդը այնքան պրոբլեմներ ունի և այնպիսի պրոբլեմներ, որոնք անլուծելի են, տեսեք աղքատությունը, գործազրկությունը… Բայց այդ խնդիրների լուծումն էլ չի տեսնում, չէ կոմունիստական կուսակցությունը… Ոչ թե խնդիրների լուծում չի տեսնում, ընդհակառակը նա տեսնում է, և այսօր էլ, եթե մենք դուրս գանք փողոց, շատ շատերը ինձ ասում են, ընկեր Թովմասյան, վերջին հաշվով երբ եք վերադառնալու… Երբ եք վերադառնալու… Մենք կվերադառնանք 1917 թվականի նոյեմբերին… Ինչու հենց 17… Այդպես ենք մենք մտածում, հիմա ստեղծում է Եվրազիական միությունը, ստեղծում է եղբայրական ժողովրդների բարեկամությունը, և այլ, այս բոլորը կտան
անեն միևնույն է, հոկտեմբերյան սոցիալիստական հեղափոխության 100-ամյակի օրը կտեսնեք, որ սոցիալիզմը կանպայման կհաղթանակի։ Ընկեր Թոմասյան, իսկ ինչու՞ չեք մասնակցում Երևանի ավականո ընտրություններին։ Գիտեք, նախ ես արձանագրենք ձեզ հետ միասին, որ իսկ որ ընտրություններին մենք կարող ենք մասնակցել, երբ բոլոր ընտրություններն անցնում են անազնիվ ճանապարհով։ Բոլոր ընտրությունները, կեղծիքներ, ընտրակաշարքներ, մարդկանց ահաբեկել, թայֆաբազություն։ Սպասում եք ամեն ինչ արդար լինի նոր մասնակցել։ Չէ, ոչ թե արդար լինի նոր, արդարությունը այս համակարգում չի լինի երբեք։ Չի լինի, սպասում։ Որովհետև կրկնում եմ, արդարությունը այս համակարգը, սա մարտակեր համակարգը։ Ինչ արդարության մասին ենք խոսում, երբ երկրի 10 մարդու ձեր գտնվում է ամբողջ երկրի ունեցվածքը։ Ինչ արդարություն, այսա միայն ու միայն ես ասել եմ ու հիմա էլ կրկնում եմ, որ ամբողջ ժողովրդի պանջով ու ճշմամբ միայն, ընտրություններով համակարգ չի փոխվի, այն որ խոսում են, ասում են, եւ այլ այդ համակարգ ընտրություններով չի փոխվի, եւ ընտրությունների պատմությունն է ճիշտ դրել, այնպես որ մենք չենք մասնակցում մտածելով, թե ինչի մասնակցենք, երբ մեր առջև դրված է ամենամեծ, ինչպես ասում են, արգելանքը։ Մենք մասնակցեցինք ազգակցական ժողովին։ Ես դա անվանել եմ ազգակցական, որտեղ ազգու տակով դարձան պատգամավորներ։ Հիմա ինչ դուրս եկավ։ Էքզիտ պոլը մեզ ընտրություններից 3 օր առաջ տվեց 2-2 և հայտարարեց, որ միտումը բարձանալն է։ Մինչև 17-ին ինչ որ բան փոխվելու է, որ սպասում եք։ Անպայման, իհարկե փոխվելու է։ Իհարկե փոխվել։ Մենք պատրաստելու ենք բանվոր դասակարգին գյուղացիությանը, այդ փոփոխությանը։ Մեր հույսը բանվոր դասակարգն է, աշխատավոր մարդն է, գյուղացին է, որը հողի հետ կռիվ է տալիս եւ ոչ մի բան չի ստանում այսօր։ Ստիպված երկիրը արտագաղթում է եւ թողնում գնում։ Շատ լավ, շնորհակալություն ընկեր Թոմասյան, մեր հաղորդմանը մասնակցելու եւ հարցերին պատասխանելու համար։ Խոստանում ենք այս լուսանկարները մեր կայքում անպայման տեղ կտան։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար, մանավանդ ես վերջում ներողություն եմ խնդրում Լենինի մասին մի բանաստեղծություն քարյակ գրել է Հովհաննես Շիրազը։ Երևի ձեզ հայտնի չի։ Տիեզերքն ու քոհոքին եկան մի օր չափվեցին, թե որն է խոր ու անմահ վկան արևն էր արդար, եւ արևը շշնջաց, տիեզերքն է քոհոքին, եւ տիեզերքը կրկնեց արձանքով ընդ երկար, տիեզերքն է քոհոքին, տիեզերքն է քոհոքին։ Սա Հովհաննես Շիրազն է գրում։ Շնորհակալություն, շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Իսկ մենք շարունակում ենք թողարկումը։